Ողջույն սիրելի հետևորդներ, ես Խոնարհիկ Շաշիկյանն եմ։ Ձեզ համար կընթերցեմ հայրիկիս լավագույն ստեղծագործություններից մեկը։ Ամպերից վեր չկա անձրև։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ այսքան տառապանք չկա։ Երկնքում միշտ լույս ու արև, այնտեղ այսքան հալածանք չկա։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ այսքան արտասուք չկա։ Ամպերից վեր ու էլի վերև, այնտեղ այսքան սառնություն չկա։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ այսքան բարկություն չկա։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ այսքան դառնություն չկա։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ չկա ամպերի որոտ։ Ամպերից վեր չկա անձրև, այնտեղ չկա սարերի կարոտ։ Շնորհակալություն։